Ամանորը Մոսկվայում իրեն ամենուրեք արդեն զգացնել է տալիս, այստեղ կարմիր հրապարակում տոնական տրամադրություններ են տիրում, իսկ Կրեմլում ամփոփում են անցնող տարվա քաղաքական արդյունքները։ Այստեղ Վլադիմիր Պուտինը եւ Նիկոլ Փաշինյանը շարունակում են բանակցությունները, ամփոփելով արդեն հայ-ռուսական հարաբերությունների անցնող տարվա հաջողությունները։ Արարողակարգային ողջունի խոսքերից հետո երկու երկրների առաջնորդները շարունակում են քննարկումները փակ դռների հետևում։ Սա ձեր առաջինայցն է մեզ մոտ, ընտրություններում ձեր և ձեր համախողների համոզիչ հաղթանակից հետո։ Ուզում եմ ձեզ մաղթել հաջողություն ձեր և ձեր թիմի առջև դրված բոլոր ծրագրերի իրականացում, ի բարօրություն Հայաստանի և հայ ժողովրդի։ Մեր հարաբերությունները բնութագրել պետք չէ, դրանք իսկապես դաշնակցային հարաբերություններ են, որոնք լծված են բավականին մեծ բովանդակությամբ։ Շնորհակալություն հրավերի համար։ Ես նույնպես շատ ուրախ եմ ձեզ տեսնել, տեսնել մեր գործընկերներին։ Ճիշտ է, ես արդեն հաշիվս կորցրել եմ։ Մենք արդեն բազմիցս հանդիպել ենք։ Ինձ օդանավակայանում հուշեցին, որ ես Ռուսաստան ամենահաճախ այցելող օտարերկրյա ղեկավարների եռյակում եմ։ Կարծում եմ, դա ընդգծում է մեր ռազմավարական յուրահատուկ հարաբերությունների բնույթը։ Ես վստահ եմ, որ հարաբերությունների այս դինամիկան մեզ մոտ կպահպանվի և հույս ունեմ, որ դեռ կզարգանա։ Եվ իհարկե, հաջորդ տարի ձեզ պաշտոնականացով սպասում ենք Հայաստանում։ Հայաստանի և Ռուսաստանի առաջնորդների միջև հանդիպումը այս պահին դեռ շարունակվում է Կրեմլում, դրանց արդյունքների մասին հնարավոր կլինի խոսել փոքրինչ ավելի ուշ, երբ հանդիպումը կավարտվի և կողմերը կհրապարակեն այդ հանդիպման մանրամասները և քննարկվող թեմաները։